Չեմ կարող նկարագրել, թե մաշկիս ընդհանուր որակից որքան գոհ եմ։ Հիմա եկեք հասկանանք ոնց եմ անում խնամքը։ Իմ սիրելիագույն Clinique-ով մի հատ խոնավեցնում ենք։ Սա մինչև արևայրուք ընդունելն է։ Այս դիմակը ֆանտաստիկ խոնավեցում ապահովում։ Ես Նաիրանի տոներն եմ օգտագործում։ Ճանապարհորդական տարբերակով եմ վերցրել։ Ասում ենք մի քիչ, իգնոր ենք անում հետևի ֆոնը, կենտրոնանում ենք սրա վրա։ Ես չեմ դադարի խոսել Clinique-ի այս պրոդուկտի մասին։ 25, սա 25 SPF պաշտպանություն ունի։ Պատուհանից բացվող տեսարանն է։ Հիմա գնում ենք այդ տեսարանի մոտ։ Պարբերաբար տարբեր ձևվածքի լողազգեստներ եմ հագնում հավասար արևայրուքի համար։ Գնացինք լողափ։ Առաջան շատ երկար է մնում քո արևայրուքը։ Այո, որովհետև ես ունեմ այսպես պրոդուկտներ, երկարեցնում է արևայրուքի տևողությունը։ Լանկաստերի այս երկու տարբերակներն են։ Խոնավացնում ենք շրթունքները, ինչ կա ինձ մոտ։ Երեք պրոդուկտ ունեմ դեմքի համար, ընդհանուր մարմնի համար 50 SPF է, շուտ եմ սկսել օգտագործել, որ նոր էի սկսել արևայրուքը։ 30 SPF-ով Գազարի այս տարբերակ կա, Լանկաստերի այս տարբերակը էլի 30 SPF։ Չպառկեցինք արևայրուք անելու։ Ասանք երեկոյան խնամքին։ Նայիրանի խոնավեցնող այս շիճուկն ենք անում։ Միշտ հայկական պրոդուկտներ փորձարկում եմ, թե հայկականը իրապես հավանում եմ։ Միշտ նախապատվություն տալիս եմ հայկականին։ Այն դեպքում այս սենց մի հատ անեմ։ Քոմենթ էին գրել՝ բեղեր ունեք, դե արի բացատրի, որ վառվել ա։ Իրականում չբացատրեցի, ասացի՝ հա, ունեմ։ Փորձեր։ Clinique-ի աչքերի շիճուկը, ես ունեմ պիգմենտների հակում։ Դե միևնույնն է, ես սիրում եմ արևայրուք։ Նորից Նայիրյան, այս պրոդուկտները իրենք սահմանափակ քանակությամբ են, հիմա չգիտեմ ունեն թե չէ։ Գարեջրի ընկերություններից մեկի հետ էր համագործակցությունը։ Արևայրուքից հետո սառեցնում է մաշկը, մի խոսքով շատ լավ պրոդուկտ է։ Ահա իմ մի ամբողջ օրվա խնամքը, ինչ-որ սենց անհասկանալի տեսք ունեմ, բայց ոչինչ, կարևորը ամեն ինչ առողջ է և լավ է։